2000 Çe sierel u verç. Aydı yes kes horineci. Horineci im hekatum. Yega im hekati perin u dersreci kes im aspet. Aspet. İnç gegecik bar andrecik hokerbin harmar. Իմ ասպետ, դու չես եղել, ու ես հորինեցի քեզ, հորինեցի, որ ապրեմ, ու ապրեցնեմ քեզ, ապրեցնեմ շունչու հոգի դնեմ քո մեջ, ես նկարեցի, նկարեցի քեզ կտավիս վրա, Ու քեզ վրսնեցի իմ վրսնով։ Ներկապնակից էլ ընտրեցի ամենավառ ու շքեղ գույները։ Վրսինս անգամ պարելով էր նկարում։ Պարելով էր նկարում քեզ իմ ես։ Նկարեցի ու մոռացա ճերմակ նժույգը նկարեմ, որի վրա նստած Պիտի գայիր, դու չեք արի մասպետ, որովհետև ես չնկարեցի նժույգը քո, դու չեք ար քո գեղեցիկ ու անչափ հզոր կերպով, բայց ես քեզ վրսնեցի նմանացնելով ամենագեղեցիկ հեքիաթի ամենագեղեցիկ տղամարդուն, Իմ հեքիաթ, դու չես եղել, ու չես էլ մտածել, որ մի օր դու կլինես իմ հեքիաթում, կլինես իմ հեքիաթի ամենագեղեցիկ ու բարի ասպետը, ով երբեք չի եղել ու կլինի միայն իմ հեքիաթում հորինած, որտեղ վրցնել եմ, Եթերից վերցրած ամենամաքուր ու ամենաճերմակ գույնով։ Դու իմ եթերն ես, իմ եթերային թապանցիկում մաքուր հեքիաթը, որտեղ միայն դու ես ու ես, ես, որովհետև միայն ես եմ տեսնում քեզ, որովհետև ես վրսնեցի իմ կտավին եթերային։ Դու միշտ չես եղել, ու քեզ միշտ չեն վրսնել, որովհետև և վրսինը և գույները հրաշք, կտավը և հեքիաթը ես եմ գրել, գրել եմ ու վրսնել մաքուր եթերի ճերմակով, և վրսինս թատախել եմ միայն ճերմակի մեջ, ու միայն ինձ համար լոգ, որ ես շշապեմ ու տեսնեմ եթերի ծնված այն թապանցիկը, ինչի ես եմ տեսնում։ Իմ հեքիաթ, իմ անգին կտավ, որի վրա միայն ճերմակն է, ճերմակը սաթի նման ու թապանցիկ, ինչպես ապակին անգին, դու չկայիր իմ հեքիաթում, այդ ես ծնուն տվեցի եթերից վերցրած ճերմակով ու մոռացա նժույգ նկարեմ, նկարեմ, որ գաս, դու չեկար, ու որոշեցի ես կամ,